կմղկտան Ծառուկյանի համար, որովհետև այլևս իրեն չեն տեսնելու։ Ազատագրելու ենք խեղճ առյուծներին։ Ու հələ հարց ա, Ծառուկյանը պիտի առյուծ պահի, թե առյուծները պիտի Ծառուկյան պահեն։ Սիրելի ժողովուրդ, հաջորդ ելույթ ունեցողը ինձ հաճախ ասում է. «Ընենց կուզեմ դրանք հայտնվեն ազգային ժողովում և մի քիչ դաստիարակենք նրանց, ինչպես արել ենք Քոչարյանի ու Սարգսյանի խմբակցությունների հետ, որ տեսել եք, դարձել են դաստիարակված պուկպուշ տղաներ և աղջիկներ»։ Բայց Ալեն ջան, չի ստացվելու, որովհետև ցավոք նրանք խորհրդարանում չեն հայտնվելու կամ ի երջանկություն բոլորիս։ Հաջորդը ելույթ կունենա ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը։ Բարև ձեզ, սիրելի գյումրեցիներ, սիրելի շիրակցիներ։ Կարոտել էի, ճիշտն ասած։ Մինչև ելույթը սկսելը ուզում եմ բոլորով ողջունենք, ծափահարենք մի մարդու, ով ստեղ ընտրություններին ամենաբարձր քվեին է արժանացել։ Խնդրում եմ, ողջունենք Սարիկ Մինասյան։ Ծափահարությունները։ Շնորհակալություն։ Սիրելի գյումրեցիներ, նկատել եք, որ այս ընտրությունները կարծես են շպիոն Օնիկի պատմությունը լինի։ Ուրեմն իրենք հիմնական ընդդիմադիր ուժերը, այդ եռագլուխը, դե մեկը Քոչարյանն է, որը որ տենց անընդհատ ձայնային հաղորդագրություններ ա ուղարկում ռուսերեն լեզվով ու ասում է, դե պայմանավորվել ենք, ինձ թողեք ստեղից դուրս գամ։ Մյուսը Ծառուկյանն է, որի երկրորդ համարը ըստ քննչականի պետական գաղտնիք ներկայացնող տեղեկությունները նստել խելոք, թարգմանել է ռուսերեն և քեշ փողով վաճառել է։ Դե էն երրորդն էլ Կալուգացի Սամոն ա, որ համ ФСԲ, համ ՌԴ քաղաքացի ա։ Հիմա լավ նորությունը էն ա, որ իրանք մեր շպիոն Օնիկներն են ու Հայաստանում են բանտ նստելու։ Իրանք Հայաստանում են պատժվելու Հայաստանի դեմ արված իրենց հանցագործությունների համար։ Բայց իմ համար շատ զարմանալի ու միևնույն ժամանակ ծիծաղելի է, թե ում են բերել դրսից, որ մեզ փորձեն խաբեն։ Ուրեմն այս Կալուգացին հանդիպում է իբր քաղաքացիների հետ և մեր զինվորներից ա խոսում, իսկ նույն ժամանակ քննչականը տեղեկություն ա, ձայնագրություն ա հրապարակում, որտեղ զինծառայողներին, վիրավորում ստացած անդամալույծ ծառայողներին բերում են հանդիպման և այդ մարդկանց մասին սեռական բնույթի հայհոյանքներ են տալիս։ Ասում են, ոչխարների պես բերում են։ Դուք պատկերացնում եք դրանց լկտիությունը, դրանց մեր հետ կապ չունենալու աստիճանը։ Ամեն օր դրսից, դե ինքը տենց ռոբոտային ա, չէ՞։ Տենց ռոբոտային ստացել ա հանձնարարությունը, խոսում ա 300 հազար ադրբեջանցու մասին։ Բա մեկը ծառայողներին, վիրավորում ստացած անդամալույծ ծառայողներին բերում են հանդիպման և այդ մարդկանց մասին սեռական բնույթի հայհոյանքներ են տալիս։ Ասում են, ոչխարների պես բերում են։ Դուք պատկերացնում եք դրանց լկտիությունը, դրանց մեր հետ կապ չունենալու աստիճանը։ Ամեն օր դրսից, դե ինքը տենց ռոբոտային ա, չէ՞։ Տենց ռոբոտային ստացել ա հանձնարարությունը, խոսում ա 300 հազար ադրբեջանցու մասին։ Բա մեկը դրան չի հարցնում, ասում ա, ասեք հələ 44 օրյա պատերազմը որ սկսել էր, երբ որ մեր տղեքը զոհվում էին, դու խի էիր հայտարարություն անում և հավասարության նշան դնում Հայաստանի և Ադրբեջանի միջև, էլի հանձնարարել էին։ Ինչ եղավ այդ անձնագիրդ, հրաժարվար այս սուտ ասա։ Կալուգացի Սամը, դու սուտ ասան ես։ Դու սուտ ասան ես, Կալուգացի Սամը։ Սրանք գիտեն, որ իրանք ընտրող չունեն։ Դրա համար փորձում են փող բաժանել։ Բայց մի հատ սենց կարևոր բայց կա։ Սրանք մեր ժողովրդին որ չեն ճանաչում, ասեմ իմանան, որ նույնիսկ այն մարդիկ, ովքեր հիմա դեռ չեն բռնվել, մտել են այդ գործարքի մեջ, գնալու են իրանց մերժեն, մտնելու են ընտրատարածք իրանց մերժեն, որովհետև այդ նույն ՀՀԿ-ն ա, Սերժ Սարգսյանի ՀՀԿ-ն ա, Կալուգացի Սամոն, նույն ԲՀԿ-ն ա, նույն Դաշնակցությունն ա, և իրանք մերժվել են ու մերժվելու են։ Դուք 2020 թվականի պատերազմ բերեցիք մեր գլխին, դուք գցեցիք մեր վրա, մեր թիմի վրա, մեր ժողովրդի վրա, մեր երեխեքի վրա, հիմա էլ ուզում եք նոր պատերազմ բերեք, որովհետև մենակ պատերազմի ժամանակ դուք կաք, կարողանում եք ճորտություն անեք ինչ-որ մեկին, որտեղ ձեզ տեղ իշխան կարգեն։ Դուք մարտի 1 եք, հոկտեմբերի 27 եք, լույս գողցող եք, անգրագետ եք, շպիոն եք, դուք օտար եք։ Եվ ուրեմն, ընտրություններ 2026-ին քվեարկում ենք 16-ին և փակում ենք դրանց էջը վերջնականապես։ Այդ երեքից ոչ մեկ չպետք է անցնի ազգային ժողով։ Դրանք չպետք է անցնեն ազգային ժողով, որ հետո չկանգնեք ինձ ասեք, խի եք դրանց փող տալիս, բա չեն գալիս ազգային ժողովի նիստերին։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Շնորհակալություն, սիրում եմ բոլորիդ։ Նիկոլ վարչապետ։ Սիրելի ժողովուրդ, այսօր հրապարակվեց կալուգացիների ընտրատասովշիկների հերթական ձայնագրությունը, որտեղ մեկը մյուսին ասում է, նույնիսկ եթե Նիկոլն անցավ, կրեց, այդտեղ պերևառոտ ա լինելու։